Այսօր մենք հավաքվել ենք այստեղ զգալու մեր հերոսի շունչը, լսելու նրա լռության աղմուկը և շարունակելու նրա կիսատ թողածը։ Այսօր ծնունդ է, երկնային ծնունդ, որ տոնակատարությունը պատրված է ցավով, բայց կարկատված հպարտությամբ։ Ես ծնվեցի մի փոքրիկ գյուղում, խաղաղ երկնքի տակ, մայրիկի գրկում, սովորեցի, թե ինչ է սերը, մայրական սերը դարձավ իմ կյանքի ուղեկիցը, ամեն քայլափոխի հիշեցնելով, որ բարի սիրտը մարդու ամենամեծ հարստությունն է։ Մայրիկից սովորեցի ուժեղ լինել, օրս աչքերում միշտ փայլում է հպարտություն, տեսնելով, թե ինչպես է մեծանում ազնվությամբ ու քաջությամբ։ Նա իմ առաջի ուսուցիչն էր, ով սովորեցրեց սիրել հայրենիքը և երբեք չվախենալ ճշմարիտ լինելուց։ Քույրերիս ժպիտից ստացա կյանք։ Ես քույրերիս համար ոչ միայն եղբայր էի, այլ նաև պաշտպան, վստահելի ընկեր ու ժպիտի պատճառ։ Մեր սերն ու կապը անկոտրում է, մի ընտանեկան ուժ, որը ապրում է մինչ այսօր։ Դպրոցում ինձ սիրում էին բոլորը։ Ես միշտ ուրախ էի, ընկերասեր և համեստ։ Դասընկերներս դեռ չգիտեին, որ ժամանակը կսարճի այս լուսանկարներում, որպես հիշողություն ամենաուժեղ տարիների մասին։ Ամեն օր երազում էի ապրել այնպես, որ արժանի տղա լինեմ, երբ մեծացա հասկացա, ամեն բան ժամանակավոր է, բացի սրտից ծնված հավատից։ Ես գնացի այնտեղ, որտեղ պետք է լինել տղամարդ, գնացի պաշտպանելու ձեզ, մայրիկ, հայրիկ, քույրեր, ընկերներ, իմ հող ու տուն։ Ես չվախեցա, որովհետև գիտեի ինչի համար եմ գնում։ Գիտեի, որ հայրենիք պաշտպանելը պարտք չէ միայն, այլ նաև սեր է ամենամաքուր ձևով։ Ես չընտրեցի հեշտ ճանապարհը, այլ պատվովը։ Հիմա ես ապրում եմ ձեր հիշողության մեջ, ձեր խոսքերի մեջ, ձեր սրտերում։ Երբ ժպտաք, հիշեք ինձ, երբ նայեք երկնքին, իմացեք, ես այնտեղ եմ։ Ես ապրում եմ ձեր յուրաքանչյուր շունչի մեջ, ձեր յուրաքանչյուր աղոթքում։ Մի տխրեք, ես հերոս չեմ դարձել մահվան պատճառով, ես հերոս դարձա, որովհետև սիրեցի կյանքը, մինչև վերջ։
Այսօր նրա երկնային ծննդյան օրը մենք խոնարհվում ենք մի հերոսի հիշատակի առաջ, ով իր կյանքի ամեն շունչը նվիրեց մեկ սրբության, հայրենիքի։ Հայրենիքը միայն հող ու սահմանը չէ, այն մեր արմատների լեզուն է, մեր մայրերի աղոթքն ու խաչքարի քարից ծնված հավատը, այն սարը, որ չի խոնարհվում քամիներից, եւ այն գետը, որ չի մարում չարչարանքներից։ Հայրենիքը մեր տանը հնչող ծիծաղն է, մեր սրտում պահած ցավը, այն է, այն ամեն ինչ մենք փոխանցում ենք մեր երեխաներին առանց խոսքի։ Մեր հերոսը այդ ամենը գիտեր։ Նա հայրենիքը զգում էր ոչ թե բառերով, այլ արյան կանչով։ Երբ վտանգվեց այդ սուրբ հողը, նա դարձավ նրա պատը, նրա վահանը, նրա պահապանը։ Նրա թռիչքը դեպի երկինք մեզ համար դժգույն բաժանում չէր, այլ հաղթանակի նոր ծնունդ։ Նա հիմա ապրում է հայրենիքի ամեն շնչի մեջ, քամու մեջ, որ շարժում է մեր դրոշը, արևի մեջ, որ ջերմացնում է մեր հողը, երազների մեջ, որ մեզ ճանապարհ են ցույց տալիս։ Նրա կյանքը մեզ պատգամ է, որ հայրենիքը պահպանվում է հավատով, ձեռքբերումներով ու վերադարձներով, մեկ մերժմամբ, երբ մեզնից փորձում են խլել այն, ինչ մերն է։ Երբ քանդեր կան այսպիսի որդիներ, Հայաստանը հավերժ է։ Քանդել նրան հնչում է ոչ թե որպես գորուզ, այլ որպես լույս, ուժ եւ օրինակ։ Եվ մենք պարտավոր ենք ապրել այնպես, որպեսզի արժանի լինենք նրա անվանին։ Փառք մեր հերոսին, փառք մեր հայրենիքին, որ ծնել է վեհանձներ, եւ չի մոռանում որևէ բան, որ գրվել է իր ազատության մեջ։ Փառք հերոսին, փառք Հայաստանի հողին։ Ամբարդ մեր
ժամանակի հայ զինվոր մեր խաղաղ կյանքի համար պայքարում համար զենքդ չես դրել վայր հայ զինվոր քաջի եղբայր չհասցրիր դառնալ հայր բայց անունը զեմանալու քեզ սերունդներն են հիշելու հայ զինվոր մեր լեռ պաշտպան Հայրենիքս ինձ համար անչափելի մեծություն է, աննկարագրելի ջերմություն, անգելազանցելի սրբություն։ Հայրենիքս իմ հոգու կանչն է, սրտիս քնքշությունը, աչքերիս մեջ ծառացած լուրջ երկինքը, մտքերիս մեջ վերխոյացած Արարատ լեռը, շուրթերիս վրա աղոթքի պես ջինջ արտասանվող Մարինի բարբառը, այն ձեռքերիս ուժ ու զորություն տվող գերբնական ուժն է, ոտքերիս ամրություն տվող անսասան կամքն է, այն հոգուս հավատամքն ու սրտիս զարդն է, էությունս է, այրոնս գույնն է, իմ եղելության գրավականն է, այն և անծայրածիր մեծ է, և ցորենի հասկի պես փոքրիկ, հայրենիքից սրտում կտեղավորվի ողջ եզր։ Սա իմ երկիրն է, չափերով այնպիսին, որ կարող եմ վերցնել հետս, թե մի հեռու տեղը գնա, փոքրիկ։ Հայրենիքս իմ տունն է, արմատն ու հոգու արյունը, այն հողը, որտեղ պատմություն է շնչում, և որտեղ յուրաքանչյուր կար հիշողություն է, յուրաքանչյուր սար է պարտություն և յուրաքանչյուր հայի սիրտ պահապան։ Ես իմ հայրենիքը իմ մեջ եմ գրում, խոսքում, երգում, ցավում ու աղոթքում, միթե կա ավելի մեծ պատիվ, քան սիրել ու փայփայել այն հողը, որը քեզ կյանք է տվել, անուն ու ճակատագիր։ Ես այս երգը երգում եմ կանգնած, որովհետև դու նա ես, ում համար զոհվում են առանց կասկածելու, որովհետև դու նա ես, ում համար կռվի են ելնում առանց հրամանի, որին ասում են միակ, կարոտում են հեռվից, և կարոտից արտասվում են օտար սրճարաններում, և չգիտես թե ուր լողացող նավերի վրա։ Ես այս երգը երգում եմ սկզբից, որովհետև դու նա ես, ում խաղության համար զոհվում են առանց կասկածելու։ Ես այս երգը երգում եմ գլխաբաց, որովհետև դու նա ես, ում ձեռքը պետք է իջնի մեր գլխին օրհնության նման, երբ մենք ճանապարհ ենք գցում, երբ մենք սկսում ենք օրը, երբ մենք ծնունդ ենք տալիս տողին ու մտքին։ Իմ Հայաստանը ուրիշ երկիր է, ծաղկած կնճիռ է իմ Հայաստանը, քարե բարիսպ է ու քարե խարիսպ, շիրավոր սիրտ է իմ Հայաստանը, իմ Հայաստանը ուրիշ երկիր է, ուշաշող ծիր է իմ Հայաստանը, ամրագույժ շայր է, դրախտավայր է, իմ հայրու մայր է իմ Հայաստանը, իմ Հայաստանը ուրիշ երկիր է, քաղցր թմբիր է իմ Հայաստանը, անթափ կարոտ է, սրտի անոթ է, ուրիշ աղոթք է իմ Հայաստանը։ Դու միշտ հաղթել ես, այդ ես եմ պարտվել, իմ փոքր ու տանջված մի բուռ հայրենիք, քեզ չպահեցի, մինչ գիրկդ ես առել, աշխարհից օգնած իմ ծուռ հայրենիք, քանցավ տարած, օջախներ մարած, վերքեր անթեղած, իմ լուռ հայրենիք, սուրբ նոր աղոթքով ու Տիրոջ կամքով քեզ համար բացվի մի դուռ հայրենիք։ Միասին գնալու ենք կրվելու ամենապահ հատվածում, ու մենք հաղթելու ենք։ Որտեղ իրականում ոչինչ չի պատահել, որովհետև թշնամին նույն թշնամին է, որ ձեր առաջ փախչում էր, եւ մենք էլ նույն մենք ենք։ Ես հիշում եմ թե ինչպես էր հայրս,
թե ինչպես կռիվ մնաց եղբայրս, ես վաղուց էի հասկանում, որ իմ տուն ես, իմ անուն ես, ուր էլ որ լինեմ իմ հայրենիք, ու քանի ես կանչի մոտ էլ այն թշնամին խոստանք մայր մոտիկ, իմ տամերի աղոտքի սմված, եղբայրների սարյունով գրված, իմ երկիր հայրենիք, քո մի բուր կողի համար, ես իմ կյանքը կտամ, որ ապրես խաղաղ, իմ երկիր հայրենիք, քո մի բուր կողի համար, ես իմ կյանքը կտամ, որ ապրես խաղաղ։ Իմ հայրան մեջ այն հպատություն է, որ եկել է տարինից, չի տեսել ոչ ոք քո պատությունը, իմ երկին, իմ հայրենիք, աղոթքով սիրվածից ոչ ոք չի հաղթում, ոչ մի զենքով, ոչ մի հայ զինվոր մարդի դաշտում իր թշնամուն չի շրջվելու մեջքով, իմ տամերի աղոթքի սմված, եղբայրների սարյունով գրված, իմ երկիր հայրենիք, քո մի բուր հողի համար, ես իմ կյանքը կտամ, որ ապրես խաղաղ, իմ երկիր հայրենիք, քո մի բուր հողի համար, ես իմ կյանքը կտամ, որ ապրես խաղաղ։ Իմ տամերի աղոթքի սմված, եղբայրների սարյունով գրված, իմ երկիր հայրենիք, քո մի բուր հողի համար, ես իմ կյանքը կտամ, որ ապրես խաղաղ, իմ երկիր հայրենիք, քո մի բուր հողի համար, ես իմ կյանքը կտամ, որ ապրես խաղաղ, ես իմ կյանքը կտամ, որ ապրես խաղաղ։ Հողը Տեր ունի, երբ այն սիրող կա։ Նա սիրեց հողը ամեն քար ու խոտաբույս իր հայրենիքում։ Նա սրբեց այդ հողից մահը, փրկելով մեր կյանքի դարերը։ Նա կյանքը դրեց հայրենիքի ճակատագրի կշռաքարին, որպեսզի մենք այսօր հպարտ քայլենք։ Նա սովորական մի տղա ուներ իր երազանքները, իր ճանապարհը։ Մի ակնթարթում դարձավ ամբողջ ազգի վահանը, թողեց մանկության լուսավոր խաղերը, ընտանիքի ջերմությունը, նոր շունչ տվեց հողին իր վերջին շնչով։ Իր կիսած յողած երազները դարձան մեր իրականանալու պարտքը, իր չվերադարձած ճանապարհը մեր անցնելիք ուղին է, ուղիղ, արժանապատիվ ու քաջ, այս հողը իր արյամբ գրվեց, իր ճակատագրով պահվեց այս հողը։ Այսօր մենք հպարտ կանգնում ենք այս երկրի վրա, որովհետև գիտենք, այդ հպարտությունը նրա նվերն է մեզ, հերոսը չմահացավ, նա ապրեց մեր հիշողության մեջ, ապրեց ամեն արծվի թռիչքում, ամեն քայլում, որ անում է հայ զինվորը, նա հավերժացավ ազգի երակներում, նա ընտրեց կանգնել այնտեղ, որտեղ հարկավոր էր պաշտպանել մեր ապագան, իսկ այսօր հայրենիքն իր հերթին հպարտությամբ է պահում նրա անունն իր սրտում, թող երկինքը լինի նրա նոր տունը, իսկ մենք այստեղ երկրի վրա,
Կշարունակենք նրա սկսած գործը, միայցյալ, հավատովլի, արժանապատիվ։ Մեր հերոսի երկայնությունն հիշեցում է, որ հայրենիքը ապրում է այնքան, քանի դեռ ունի այդպիսի որդիներ ու դուստրեր, հավերժ հիշատակ նրան, հավերժ հիշատակ բոլոր նրանց, ովքեր իրենց կյանքով են պահում Հայաստանի կյանքը, գնում են, բայց ապրում են հավիտյան։ Բոլոր հերոսներն էլ ունեցել են իրենց երազանքներն ու նպատակները, նրանցից յուրաքանչյուրը քայլում էր իր կյանքի ճանապարհով, հույսով, հավատով ու սրտով լի։ Ոմանք ուզում էին ավարտել ուսումը, դառնալ բժիշկ, ուսուցիչ կամ զինվորական, մյուսները տուն կառուցել, ընտանիք կազմել, երեխաներին մեծացնել խաղաղ հայրենիքում, բայց նրանց նպատակները մնացին անկատարած, հանուն մի ավելի մեծ նպատակի, հայրենիքի պաշտպանությանը, նրանց նպատակները կիսատ մնացին, բայց այդ կիսատ նպատակները դարձել են այսօր մեր պարտականությունը։ Երբեմն կյանքում արևի ճաճաճները կիսակյանք են շողում, վարդերի թերթերը կիսամռայլ են շնշում, աշնան զեփյուռը կիսաձայն է երգում, երբեմն երազանքներն ու նպատակները կիսատ են մնում։ Ցավոք, այդպիսին եղավ նաև հայրենիքի համար իրենց կյանքը զոհած զինվորների նպատակների ճակատագիրը, կիսավեր, կիսաշունչ, կիսատ։ Մեր քաջորդիները ունեին անթիվ նպատակներ, ունեին բազում երազանքներ, որոնց պիտի հասնեն իրենց համառության, կամքի ուժի շնորհիվ, բայց աղա, այդ չարաբաստիկ պատերազմը կտրեց նրանց կյանքի թելը, նրանց նպատակների շղթան, պատերազմը կոտրեց նրանց վերաղայման գալիքը, մարեց նրանց հույսը։ Հայրենի հողի համար ընկած բոլոր հերոսները նպատակ ունեին, ազնիվ ու արդար ապրել, հայեցի ապրել, այս սուրբ հողի վրա, ծաղկեցնել ու շենացնել հայոց հողը, ապրել ու արարել նպաստ հայ ժողովրդի, հայոց հողի ու հայրենիքի։ Հավատաբեր պատերազմը զոհացավ ոչ միայն զինվորների նպատակները, այլ նաև նրանց սպասողների երազանքներն ու խայտանքը։ Այն կրակի նման կուլ տվեց բյուրավոր ցանկություններ, ժպիտներ, հույզեր ու սպասելիքներ։ Այն խաթարեց մեր մոլորակի պտույտը այն մարդկանց համար, ովքեր սպասում են իրենց հարազատին, ովքեր երազում են տեսնում իրենց սիրելիին, ովքեր սիրում ու կարոտում են, ովքեր սպասում են։
Հայկը նույնպես ուներ բազմաթիվ նպատակներ, ավարտել ծառայությունը, ստեղծել ընտանիք, կառուցել տուն, իր ձեռքբերումներով հպարտացնել ծնողների, սակայն այդ բոլոր նպատակները մնացին անկատար, հանուն մի ավելի մեծ նպատակի, հայրենիքի ազատության և խաղաղության։ Նա գնաց մեզնից, բայց թողեց մի ժառանգություն, որը չի կարող մարել։ Ամեն շնչացող խաղաղ մեր երկրում նրա նվերն է, նրա բաժինը, նրա ապրած կյանքի իմաստը։ Մեր հերոսը ապրեց այնպես, որ իր անհատական ճամփան դարձավ ազգային ուղի։ Նա գիտեր, որ հայրենիքը գիծ չէ քարտեզի վրա, այլ որ նախների լռած աղոթքը, մեր մանուկների չասված երազները, մեր օղի մեջ թաքնված անսասան հավատը։ Եվ երբ հայրենիքն է կանչում, ամեն մեծ ակնություն դառնում է պարզ պատասխան։ Նա ուներ երազանքներ, ուներ ճանապարհներ, որոնք պիտի տանեին դեպի լեռներ, դեպի հաղթանակներ, դեպի կյանք, ուներ նպատակներ, որոնք պիտի գրվեին ժամանակի պատմության մեջ։ Նա պիտի ունենար տուն, որտեղ կծիծաղեր իր փոքրիկը, պիտի ունենար ծննդյան տոն, որտեղ մոմերը ուղղակի մարեին, ոչ թե վառվեին հիշատակին։ Նա պիտի մնար ընկերների կողքին մինչև ծերություն, պիտի պատմեր հուշեր պատերազմի մասին, միայն որպես հեռու անցյալ, պիտի շարունակեր իր ուսումը, իր սիրած գործը, իր ապագան, բայց նա ամեն ինչ թողեց կեսում, որպեսզի մենք ապրելը չթողնենք կեսում։ Նա գնաց այն ճանապարհով, որ ընտրում են լեգենդները, որովհետև հերոս ծնվածները չեն վախենում կիսատ նպատակներից, նրանք հեռանում են լիարժեք առաքմամբ։ Այսօր մենք կանգնած ենք այստեղ, որպեսզի խոստովանենք։ Այո, նրա երազանքները մնացին անկատար, բայց չկատարված ոչինչ չկա այն հողի վրա, որի համար նա զոհվեց։ Մենք, նրա դպրոցը, նրա գյուղը, նրա ազգը, պիտի շարունակենք այդ նպատակները, պիտի գտենք նրա չասված դեպքերը, պիտի ավարտենք այն ամենը, ինչ նա սկսեց, հանձի հերոսանի երազանք, վստահ ապրել։ Տարեք նրա ուժը ձեր ուսերում, տարեք նրա լռությունը ձեր խոսքերում, տարեք նրա բարի աչքերի հավատը ձեր սրտերում, թող նրա ապագան դառնա նրա ամենամեծ հաղթանակը, որ հայրենիքը նրա կյանքի մասի շարունակությունը։ Շնորհավոր եկնենք ծննդուց հերոս, պիտի սա թողածը մեր ավարտելու ուղին է։ Ես ձեր հերոսն եմ, ով այսօր խոսում է ոչ թե երկրից, այլ երկնքից, այստեղ լռության ու խաղաղության մեջ ձեռնարկած նույն երազերով։ Ես երազում եմ մի հայրենիք, որտեղ երեխաները առանց վախի կծիծաղեն, որտեղ մայրերը չեն սպասում սրտանցալով, որտեղ ծառերը կծաղկեն առանց զուգակի ձայնի։ Ես երազում եմ ավարտել տունս, լսել իմ մոր բարով վերադարձիր է, զգալ օղի բույրը, ոչ թե պատերազմի դաշտում, մեր խաղաղ գյուղի ճանապարհին, բայց իմ երազները մնացին անկատար։ Քեջան, խոհենք, Երազանքները չեն թողել անկատար։ Գերի ջան, խոստանում ենք, որ կստեղծեք ապահով հայրենիք։ Քերվի ջան, խոստանում եմ, քո փոխարեն տատիկին հաճախակի կգրկեմ։ Գերի ջան, խոստանում եմ յուրաքանչյուր դժվար պահին քո փոխարեն պապիկին թիկուն կլինեմ։ Քերվի ջան, ամա, քուդիկների
Բայց գիտեք ինչն է ինձ խաղաղություն տալիս։ Դուք որ շարունակում եք քայլել, շարունակում եք կառուցել այն հայրենիքը, որին ես երազում եմ։ Երբ տեսնեմ ձեր աչքերում վստահություն, ձեր ձեռքերում աշխատանք, ձեր սրտերում սեր ու հայրենասիրություն, ես կիմանամ, իմ անկատար երազանքները դարձել են առաքելություն։ Մի մոռացեք ինձ, բայց մի տխրեք, երազանքները թող ապրեն ձեզնով, որ ես էլ երկնքում հանգիստ լինեմ։ Խոստանում եմ, երբ դուք ժպտաք, ես կծաղկեմ երկնքում, երբ դուք բարի գործ անեք, իմ հոգին կհանգստանա։ Ես չկարողացա ասել վերջին բառերս, բայց հիմա ասում եմ, սիրում եմ ձեզ այն սրտով, որը երբեք չի դադարում բաբախել, անգամ երկնքում։ Ու եթե մի օր կասկածեք, արժե ապրել այսքան ցավի մեջ, հիշեք, իմ ամենաանմար երազանքը ձեր երջանկությունն է։ Մահը ինչ է, որ ներկանաս ժամանակավոր կյանքից, այլ այն է, որ զգեստավորվես հավերժությամբ։
Թող ոչ մի հերոս չունենա երկնային ծնունդ, թող բոլոր ծնունդները լինեն երկրի վրա, ծիծաղով ու կյանքի հնչյուններով։ Մենք ձեր շարունակությունն ենք, մենք ենք քայլելու ձեր ճանապարհով, մենք պիտի ապրենք այնպես, որ արժանի լինենք ձեր անմանը։ Շնորհավոր երկնային ծնունդդ հերոս, քո կիսատ թողածը մեր շարունակելի ուղին է։ Սիրելի հյուրեր, սիրելի ներկաներ, այսօր մենք միասին վերապրեցինք մի օր, որը նվիրված էր մեր հերոսին, նրա ծննդյան օրվան։ Սա պարզապես միջոցառում չէր, այլ հարգանքի և երախտագիտության մի պահ։ Այժմ ուզում եմ, որ բոլորս ոտնկայս մեր ծափողջունները ուղարկենք երկինք, մեր շուրջը ապրած, մեր մեջ մեծացած ու երկնքում հավերժություն գտած մեր հերոսներին։ Մայիս Մինասյան, Սուրեն Վահանյան, Ռոման Մարգարյան, Հովանես Բաքոյան, Տիգրան Սահակյան, Հայկ Խաչատրյան, շնորհակալություն։